Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, նորից այս կիրակի շնորհակալ ենք, որ մեզ հետ միացաք, որպեսզի իրար հետ խոսենք եւ ձեզ բերենք նորություններ real estate-ի շուկայի մասին։ Բարի երեկո, ես Արամ Կարսյանն եմ եւ դուք դիտում եք House to Home հաղորդաշարը։ Այս շաբաթ 8000 National Association Realtor-ի անդամներ, real estate-ներ այցելեցին Washington DC, որպեսի այնտեղ կոնգրեսմենների եւ ռեպրեզենտատիվների հետ կարողանան աշխատեն եւ այս ֆինանսավորման խոճապի մատնված շուկայում փորձեն կարողանան ձևեր գտնել, որպեսի կարողանանք հիմնենք ճիշտ սահմանադրություններ պարտ բանկերի համար, որպեսի նրանք աշխատեն ձեզ հետ որպես շուկայի մեջ տան առնողներ եւ փորձեն կարողանան էկոնոմիկան պահեն եւ տան գները հիմնավորեն ավելի լավ։ Դրանից հետո մի քիչ հետո այս դաթարից հետո կխոսենք։ Մնացեք մեզ հետ։ Նորից բարի եկաք, հարգելի հեռուստադիտողներ, խոսում ենք այս շաբաթվա Washington DC-ում հավաքված
8000 realtor-ները հավաքվեցին իրենց սենատորների հետ եւ մեր ռեպրեզենտատիվների հետ, որպեսզի կարողանան ֆինանսական այս խոճապի մեջ կարողանան ճիշտ ձևերը գտնել եւ ինչպես գիտեք, որ Fannie Mae եւ Freddie Mac այդ պետական հովանավորված մարմինը, որ արդեն փորձում են ավելի սեղմ underwriting-ի guideline-ները կիրառեն, որպեսզի կարողանան ավելի ստաբիլիզացնեն real estate-ի մարքեթը։ 8000 realtor-ներ աշխատում են իրենց հետ այս շաբաթ մեծ պաշտոնյաներ եւ մի քանի հարցեր է դրված սեղանի վրա, որ կոնգրեսը ուզում է որոշել, որ արդյոք հարցերից մեկը նա է, որ ուզում են վերանայեն, երբ որ դուք ձեր տան ամսավճարները վճարում եք, մի մասը այդ ամսավճարի ձեր տոկոսն է, որ վճարում եք բանկին, եւ դուք կարողանում եք դա tax-երից deduction անեք, ձեր հարկերից հանեք այդ որպես ծախս, եւ այդ հարցը դրված է, որ արդյոք ուզում են այդ օրենքը հանել, որ չկարողանանք մենք որպես տանտերեր հանենք այդ ծախսերը մեր tax-երից։ Հիմա հեռախոսազանգում ենք, Հասմիկը Վեննայզից է զանգում, կխոսենք եւ կշարունակենք։ Համեցեք, դուք եթերում եք։ Համեցեք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարո՞ղ եք ձեր հեռուստացույցը մյութ անեք։ Այո։ Լսում եմ ձեզ։ Լսում եմ։ Համեցեք։ Այո, չի լսում։ Ես ձեզ լսում եմ։ Հեռախոսների դիցկվան, թիվինների դիցկվել եմ, բայց չեմ լսում։ Ես ձեզ լսում եմ։ Ես իրեն չեմ լսում։ Հա, դուք եք լսում։ Այո, ես ձեզ լսում եմ։ Հա, հաուս տուն ենք ուզում, երկու սիտ երեք սենյականոց ելնի, ես մի քիչ հարմատ գները։ Մեղավ, կարող եք հաղորդումից հետո զանգեք, սիրով կարող ենք խոսել։ Հաղորդումից հետո։ Այո։ Օքեյ։ Հերա։ Հաղորդումը երբ է վերջանալու։ Ուզում եք սպասեք, հեսա դիրեկտորը կպատասխանի եւ ձեր հարցերին լրիվ կպատասխանի, լավ։ Հետո նորից հետ զանգեմ։ Հերավ, շնորհակալ եմ։ 75115։ Այո։ Օքեյ։ Շնորհակալ եմ։ Հա։ Կներեք, մի քիչ շուտ անջատեցի։ Բայց եթե հարցեր ունեք որովհետեւ real estate-ի հետ կապված, հիմա կարող եք հեռաձայնել եւ կփորձենք պատասխանել ձեր հարցին, եթե շուկայում եք, տուն եք, մանգալիս, իհարկե դա ուղիղ եթերով չեմ կարող ձեզ օգնել, բայց անպայման ուղիղ եթերից հետո կարող ենք խոսել եւ տեսնել ինչ կարող ենք անել ձեզ հետ։ Ինչպես խոսում էինք, Washington DC-ում 8000 realtor-ներ, մեծ պաշտոնյաներ, ուղղակի ուզեմ ծանոթացնեմ ձեզ realtor-ների հետ, դա շատ մեծ National Association realtor-ների կազմակերպվածությունը, որ 8000-ից շատ ավելի անդամներ ունենք, ուղղակի 8000 ներկայացուցիչներ ունենք, որ ներկայացնում են ձեզ որպես տանտերեր եւ մեզ որպես real estate broker-ներ, և ձեր շահերն են պաշտպանում, ինչպես խոսում էին, կոնգրեսը ուզում է վերանայել այդ tax-երը, որ վճարում եք ձեր ամսավճարների մեջ, կներեք interest-ը, երբ որ վճարում եք տոկոսը ձեր ամսավճարների մեջ, ուզում են դա ընդհանրապես հանել կամ ավելի քչացնել, որ չկարողանաք դուք այդ interest rate-ը ձեր tax-երից deduction անեք, հարկերից հանեք, և իհարկե սա հարցերից մեկն է, և իհարկե կոնգրեսը վերանայում է Fannie Mae եւ Freddie Mac կազմակերպությունները ավելի վերահսկել եւ կարողանան ավելի սեղմ guideline-ներով լոները տալ ձեզ, եւ որից ելնելով realtor-ները
ուրիշ միջոցներ են առաջարկում, իհարկե սա սպառնում է տանտերերին, ովքեր որ տներ են ուզում առնեն, ավելի լոները սեղմված են լինելու, բարձր down payment պետք է դնեք, և ծախսերը ավելի կբարձրանան, եթե կոնգրեսը այսօր են կանցկացնի։ Հիմա մի քիչ դադարից հետո կվերադառնանք և կշարունակենք, եթե հարցեր ունեք, խնդրում եմ հեռաձայնեք 818-275-5115 հեռախոսահամարով, մնացեք մեզ հետ։ Այո, դուք կարող եք տուն փնտրել Like an Agent, Search Like an Agent, այցելելով մեր website-ը housetohomelive.com և այնտեղ այդ կոճակը սխմելով Search Like an Agent կարող եք այն տները նայել շուկայի մեջ, ինչ-որ որ մենք որպես բրոկերներ կամ ես որպես բրոկեր տեսնում եմ, և եթե հարցեր ունեք, կարող եք գրել մեզ housetohome@gmail.com. Եվ եթե ձեր հարցերը օգտագործեն կամ պայման ձեզ նվեր ունենք ձեզ համար բաժակ, House to Home-ի բաժակը և իր սուրճը, եթե ձեր հարցը օգտագործենք մեր հաղորդման մեջ։ Եվ այսօրվա մեր հարցը, որ պետք է ստացանք, ինչ է Fannie Mae-ը և ինչպես է աշխատում այն, շատ համառոտ ձևի կարող եմ պատասխանել, որից հետո կանցնենք հեռախոսազանգերին։ Այսօրվա հարցը Fannie Mae-ը ինչ է, Fannie Mae-ը հարցը, և Հովանն է մեզ գրել Northridge-ում, ինչ է Fannie Mae-ը, Fannie Mae-ը պետության կողմից կազմված կազմակերպություն է, որ կազմվեց 1938 թվին, և այն ավելի համառոտ ձևով ասելով, նա հովանավորում է բանկերին, որպեսի պարտ տան տանտերերին, և այդ գումարը գավերմենթը վերադարձնում է բանկերին, որպեսի կարողանան այդ գումարով նորից պարտ տալ ժողովրդին և հասարակությանը։ Իսկ Fannie Mae-ի այս պրոգրամները, երբ որ սեղմվում են, դա իհարկե գավերմենտի կողմից ցուցմունք տված ձևերով բանկերը պետք է այդ գայդլայններին կարողանան հետևել, որպեսի այդ գումարը կարողանան գավերմենտից վերցնել։ Հույսով եմ կարողացա պատասխանել ձեր հարցին։